Խոր մտահոգությամբ ենք հետևում Սուրբ Էջմիածնի շուրջ տեղի ունեցող մտահոգիչ զարգացումներին։ Այսօր, փաստորեն, կացությունն ավելի վտանգավոր է դարձել և հղի անկախատեսելի հետևանքներով։ Մեր եկեղեցու ամբողջականության ու ներքին միության ամուր պահպանումը, այն ներքին ու արտաքին վտանգներից հեռու պահելը համազգային առաջնահերթություն է։ Հայաստանի իշխանությանը կոչ ենք անում հեռու մնալ Սուրբ Էջմիածնի ներքին կյանքին ու խնդիրներին միջամտելու պառակտման սերմեր ցանելու անընդունելի ու դատապարտելի քայլերից։ Դրանք մեր եկեղեցին, ազգն ու հայրենիքը կարող են ինքնակործանման տանել։ Սուրբ Էջմիածին կոչ ենք անում հնարավորինս արագ համախմբությամբ և խոհեմությամբ կանխել միաբանության մեջ ճեղքերի առաջացումը և համախմբվել Վեհափառ Հայրապետի շուրջ։ Եկեղեցին Աստծո տունն է ու միաժամանակ ազգի սրբազան տունը։ Յուրաքանչյուր հայ պարտավորություն և իրավունք ունի մտահոգվելու և տեսակետ հայտնելու եկեղեցուն առնչվող խնդիրների վերաբերյալ, սակայն կառուցողական մոտեցմամբ և եկեղեցին վերանորոգելու նախաձեռնությամբ առաջնորդվելով։